Դավիթ Անանյանը հաշվետվությունը սկսեց թվերով։ Նախորդ տարի հավաքագրել են 1 տրիլիոն 258 միլիարդ դրամ հարկային եկամուտ։ Տնտեսությունը առողջացնելու համար արդյոք մտադիր են հարկային համաներում կիրառել։ Տարիներ շարունակ այլ քաղաքական համակարգում գործող տնտեսվարողները բազմաթիվ խնդիրներ են կուտակել տարիների ընթացքում եւ հաճախ մենք բոլորս գիտենք, որ դրանք այլևս անհուսալի ակտեր են գրված հարկային պետեկամտերի կողմից եւ այլևս նույնիսկ ֆիզիկապես այդ մարդիկ Հայաստանում չեն։ Չի նախատեսում արդյոք տնտեսական առողջացման նպատակով հարկային համաներում կիրառել, դրանով իսկ խթանել այլևս այս ավեցուկային մեր հետ քաշտ եկող հարկային բեռը։ Համաներում չէ երևի, այդ գործիքը չենք կիրառի այդ ակտերի վերաբերյալ, բայց համաձայն եմ ձեզ հետ, որ այդ ակտերը պետք է հաթատ բոլորը ուսումնասիրվեն։ Տնտեսությունում ստվեր կա թե չկա, հարցը հնչեցրեց Միքայել Մելքումյանը։ Մենք ստվերը կրճատել ենք թե չէ, եւ եթե կրճատել ենք, ինչքան են կրճատել, ինչի տեղ ունենք։ Այսինքն սա է պարզ բանը, որտեղ եթե նախկինում հնչում էր, որ ՀՆԱ-ի մոտ 30%-ը պայմանական, ասենք, ասենք 3 միլիարդ դոլարը ստվերա, 3 միլիարդ դոլարի հարկերը, ընդունենք էս 0 mm մտքից, որ պետքա մաքսիմալ դրանք հավաքեին, այսինքն մոտավորապես շատ-շատ տարբերվում է այն հարկային մուտքերից, ինչքան մենք հավաքում ենք, այսինքն ստվեր կա թե չկա եւ ինչքան կա։ Ստվեր կա եւ ես ձեզ կարող եմ հիասթափեցնել իմ ասելով, ստվեր միշտ լինելու է։ Բայց ինքը պետք է լինի խելամտության շրջանակներում։ Խելամտության սահմանը Ստանանյանի 15-ից 17%-ն է։ Ստվերը կառավարելի է, եթե կան գնահատման գործիքներ պեկում։ Հիմա այդպիսի գնահատման էլեկտրոնային եղանակ է ներդրվում։ ԱԲՑ-ն ասում է 22-ից 25% աստվերը։ Իրականում ես չգիտեմ ինչ կան աստվերը։ Ոչ մեկ չգիտի ինչ կան աստվերը։ Ինչու՞, որտեղ ստվերի մեթոդաբանություն, որ կհաշվարկեր թե ինչ կան աստվերը, գոյություն չունի։ Այդուհանդերձ պետք նախագահը հայտարարեց տնտեսության մեջ ստվերը փոքր եւ միջին բիզնեսում է։ Լրագրողների հետ զրույցում Անանյանը անդրադարձավ հարկային օրենսգրքին, եթե իրեն մնար նոր հարկային օրենսգիրք կգրեր։ Իրենք ստիպված են օրենսգրքում բարեփոխումներ անել այնքան ժամանակ, մինչև այն լինի ցանկալի տարբերակով։ Էկոնոմիկայի նախարարի խոսքով հարկային օրենսգրքում երկու փոփոխություն կա, որոնք կարող են բարձրացնել ներդրումային գրավչությունը։ Շահութարքի երկարաժամկետ առումով նվազեցման եւ եկամտային հարկի նվազեցման դրույթներն են։ Տնտեսվարողների վախերի եւ ներդրումներ անելուց խուսափելու մասին խոսելիս նախարարը ասաց, ներդրողների մոտ նման մտահոգություններ չկան։ Ներդրումները իրենք պակաս են, ոչ թե պակասել են։ Համախառն ներքինացումի նկատմամբ ներդրումները կազմեն 17% մոտավորապես։ Դրանք այն մակարդակը չեն, որ ին կառավարությունը ձգտում է իր գործունեության արդյունքում։ Արդյունաբերական քաղաքականության մասին Տիգրան Խաչատրյանը խոսեց արդեն նիստում։ Երևի հաստատ գիտեք, որ կա մի օրենք, որը կոչվում է արդյունաբերական քաղաքականության մասին, ես եմ այդ օրենքի հեղինակը, երկու պայման կա. հնգամյա պետական ծրագիր ունենալ, որը չունենք։ Հիմա եւ երկրորդ տարեց տարի ամեն մի մարզում գոնե մեկ արդյունաբերական գոտի ունենալ։ Լավ, այդ գոտիները հələ մի կողմ թողենք, որտեղ ծասերը է դա։ Այդ պետական ծրագիրը վերջում ենք ունենք, չունենք։ Օրենքով պատասխանատվություն կա, դա ունենալ չունենալու հետ կապված թե չէ։ Կառավարության ծրագիրն ինքը հնգամյա ծրագիր է։ Այսինքն երբ որ հայտարարում եմ օտարապես արտոնաբերության աջակցման ուղղությունը, եթե այդքան մանրամասն հայտարարի, ապա նա արդեն ենթադրում է, որ ուղղությունները տվեց։ Արտոնաբերական զարգացման քաղաքականությունը մոտավորապես նույնը կլիներ։ Կառավարության հնգամյա ծրագրի եւ արտոնաբերական հնգամյա ծրագրի տարբերությունն այն է, որ վերջինս օրենք է հստակեցրեց Միքայել Մելքումյանը, այսինքն ծրագրային պարտականությունների չկատարումը համարվում է օրենքի խախտում։ Օրենքով սահմանենք պարտավորություններ արտոնաբերության զարգացման կամ այլ ճյուղերի զարգացման համար։ Եթե դու օրենքով չես սահմանում, լղոզում ես, բարձ չի թե ով ինչ արեց, ինչի չարեց, ինչ եղավ, ինչ, այսինքն ընդհանրապես սա է, որ երբ որ օրենքով է սահմանվում, օրենքով էլ կրվում է պատասխանատվություն։ Այսքան բան։ Իզաբելա Հովանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։